Քայլերս տարան դեպի Շիրակի մարզ։ Մինչև մասուրի ծառերին հասնելը բնությունը մեզ ողջունեց իր ամբողջ հմայքով։ Ամեն քայլ, ամեն մի թուփ ու ծառ կարծես ժպտում էր մեզ գույների և ձայների յուրահատուկ խաղով, ստեղծելով մի անմոռանալի լանդշաֆտ։ Փոքրիկ ծաղիկներն ու տերևները փայլում էին արևի մեղմ շողերի տակ։ Օդը լի էր թարմությամբ, իսկ հեռվից լսվող գետակի մեղմ հոսքը լրացնում էր մեր քայլերի մեղմ արշավը։ Թռչունների երգն ու քամու շշյոցը միահյուսվում էին մեր շնչառությանը։ Միջատների թրթռացող շարժումը առաջացնում մի նուրբ անհոգ տպավորություն։ Եվ այդ ամենը ինձ ստիպեց մի պահ կանգ առնել ու նկատել, թե ինչպես բնությունը մի ամբողջ կենդանի առարկայություն է, որ ժպտում է, շոշափում է և ներշնչում է զգալու փոքրագույն գեղեցկությունը։ Եվ երբ հասանք մասուրի ծառերին, զգացինք, որ այդ ամբողջ ճանապարհը, ծառերը, թփերը, թռչունների երգն ու լույսն ու քամին մեզ պատրաստել էին այս պահի համար, զգալու կյանքի փոքրիկ հրաշքները։ Մասուրի բուրումն ու փափուկ հատույքները դարձան ոչ միայն մեր հավաքած պտուղները, այլև մեր հոգին լցրեցին թարմությամբ ու խաղաղությամբ։